44-օրյա ya պատերազմից հետո ստի խորհրդանիշ դարձած Արծրուն Հովանեսյանը ոչ միայն երեսունի խոսել պատերազմից, խորհուրդներ տալու բանակի մասին բարձրագոչ հայտարարություններ անել, այլև արդեն իրեն իրավունք է վերապահում պիտակավորել հայ հանրությանը։ Ստի քարոզիչի էջում քաղաքացիներից մեկը գրել է, թե կան մարդիկ, ովքեր դեռ հավատում են իրեն։ Ինչին ի պատասխան Արծրուն Հովանեսյանը գրել է. Հայերը հավատում են, իսկ թուրքերը ոչ։ Ստացվում է, որ Արծրուն Հովանեսյանը 100 հազարավոր հայերի անվանում է թուրք։ Ավելին, նա մեկնաբանություն գրող կնոջը նաև նամակագրության միջոցով հայոյանք է գրել։